Սիրելի ընթերցողներ եւ հետեւորդներ, Armen Press-ի podcast-ի տաղավարից ողջունում ենք ձեզ։ Բացահայտելով հոգեբանի հետ շարքի շրջանակում, այս անգամ քննարկում ենք տրավմաների դեպքում հոգեբանական օգնության անհրաժեշտությունը։ Թեմայի մասին մեր զրուցակիցը հոգեբանական գիտությունների թեկնածու, դոցենտ, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Բժշկական Հոգեբանության ամբիոնի վարիչ, Ինտրա Հոգեկան Առողջության Կենտրոնի տնօրեն Խաչատուր Գասպարյանն է։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Ողջունում եմ ձեզ։ Ինչպես կարող է անձը հասկանալ, արդյոք իր տրավմատիկ փորձառությունն ազդում է իր հոգեկան առողջության եւ բարեկեցության վրա։ Որոնք են որոշակի հատուկ ցուցիչները, որոնք հուշում են, որ անձը բախվել է հետ տրավմատիկ հոգեբանական խնդիրների եւ պետք է օգտվի մասնագիտական ներգործությունից։ Ընդհանրապես տրավմա ապրած մարդիկ իրենք երբեմն այդպես բոլորը չէ, որ կարող են զգալ այդ անհրաժեշտությունը հոգեբանի կամ մասնագետի դիմելու, բայց հաճախ դա կողքից նկատվում է ընտանիքի անդամների, ընկերների կողմից կամ այլ բժշկական մասնագետների կողմից, որոնց նրանք դիմում են այս կամ այն պատճառով, բայց ուզում եմ ասել, որ տրավման նշանակում է կյանքին վտանգ սպառնացող սպառնալիք, որը ունի իր մեջ թաքնված մահվան վախ, այսինքն, եւ պարտադիր չի, որ տրավման ուղղակի մեզ առնչվի, դա կարող է նաեւ առնչվել մեր համար սիրելի կամ կարևոր մարդկանց կյանքերին, մենք նորից ունենանք նույն ռեակցիաները, նույն հետ տրավմային ապրումները, ինչ որ եթե մեզ հետ դա պատահեր։ Կան տրավմայի վկաներ, ականատեսներ, եւ կան անմիջապես զոհեր, տրավմայի ենթարկվածներ։ Ավելի հավանականությունը մեծ է, որ տրավմայի ենթարկվածների մեջ կառաջանան հետ տրավմային ստրեսային խանգարումներ։ Ընդհանրապես 1/3 մարդկանց, ովքեր ապրում են լայնամասշտաբ տրավմատիկ ապրումներ, պատերազմական գործողություն, ցեղասպանություն, ընտանեկան բռնություն, բռնաբարություն կամ այլ տիպի կտանքների ենթարկվում, որոնք մարդու կյանքին վտանգ են սպառնում, այդ պարագաներում հավանականությունը մեծ է, որ նրանք կարող են ունենալ հետ տրավմային ապրումներ։ Իսկ այդ ապրումները միշտ չի, որ աննորմալ են կամ համարվում են հիվանդագին։ Այսինքն, եթե մենք կորուստի զգացում ունենք, պատճառը այն է, որ կորցրել ենք սիրելի մարդու, բնական է, որ մենք կարող ենք ունենալ տխուր տրամադրություն, բայց խոսքը գնում է այն մասին, որ եթե տրավմայից անցել է երկար ժամանակ, օրինակ 1 ամիս, առաջի հերթին պետք է գոնե մի ամիս անցնի, առաջի կամ 1 ամսվա ընթացքում տրավմա ապրած մարդու մոտ ցանկացած հոգեբանական դժվարություն դիտվում է որպես նորմալ ռեակցիա տեղի ունեցած աննորմալ իրավիճակին։ Այնպես որ մենք երկու ճանապարհ ունենք, շատ քիչ է լինում, որ մարդը ինքը իր ներսում գա այն համոզման, որ ժամանակն է դիմելու մասնագետների, այդպես որպես կանոն, ինչպես ասում եմ, կարող ասենք տասնյակ հարյուրավոր դեպքերից, որ ես առնչվել եմ տրավմատիկ փորձառության հետևանքով, 3-ը կամ 2-ը, որ ինքնուրույն հանգել են այդ եզրակացության, որ ժամանակն է դիմեմ հոգեբանի, որպես կանոն դա շրջապատնյան։ Տրավմայի թողած ազդեցությունների չհաղթահարման հետևանքները որոնք կարող են լինել, ինչու է անհրաժեշտ մասնագետի օգնությունը այս ռիսկերը մեղմելու համար։ Այո, ուրեմն չապրված կամ չհաղթահարված տրավմաները կարող են վերադառնալ ժամանակի ընթացքում, երբեմն կարող է 5 տարի անց մարդու մոտ առաջանալ, եւ մենք որպես կանոն մարդկային արարածները երբեմն ընտրում են ավելի ֆիզիոլոգիական ճանապարհ արտահայտելու իրենց տրավմատիկ ապրումները։ Այսինքն, մենք կարող ենք զգալ սրտանոթային համակարգի, մարսողական համակարգի, շնչառական համակարգի, միզասեռական համակարգի եւ ընդհանրապես կենտրոնական նյարդային համակարգի հետ կապված բազմաթիվ հաղթանշաններ, ես չեմ ուզում հիմա շարքը ասեմ, բայց սովորաբար տրավման ազդում է մեր ֆիզիկական ինքնազգացողության եւ լավագիտության վրա, տրավման ազդում է մեր վարքային դրսևորումների վրա, ուրեմն որպես լավագույն այդպես չափորոշիչ, եւ նրանց համար, ովքեր ապրում են մարդկանց հետ, եւ նրանց համար, ովքեր ապրել են տրավմաներ, կարող են դիտարկել իրենց սեփական վարքը, արդյոք ինչպիսին նրանց վարքներ տրավմայից առաջ մնացել է նույնը, թե փոփոխվել է։
Նաև տրավման ազդում է մեր իմացական կամ ճանաչողական գործընթացների վրա։ Մենք դառնում ենք ավելի մոռացկոտ, կարող ենք ավելի թափթփված լինել հիշողությանից բացի, նաև ուշադրությունն է լինում չկազմակերպված, կենտրոնացման դժվարություններ ենք ունենում, մտքերը հատ-հատ են կտրտված են, ունենում ենք կպչուն մտքեր, որոնք ներխուժում են առանց մեր կամքի։ Այդ կպչուն մտքերը գալիս են չգիտենք որտեղից և սկսում են մեզ անվերջ կառավարել։ Սրանք կարող են լինել այդպես իմացական բնույթի խնդիրներ, իսկ ամենաշատը, որ մենք չենք ուզում դա լինի, դա մեր հուզական ռեակցիաներն են։ Տրավման առաջացնում է հույզեր, և այդ հույզերի հետ մենք ինչ-որ ձևով պետք է կարողանանք հաշվի նստել և հաղթահարել։ Դրանք անցանկալի են երբեմն։ Մենք այնպիսի տեղերում այնպիսի հույզ ենք արտահայտում, որի համար երկար ժամանակ զղջում ենք, ափսոսում ենք։ Մենք չենք ուզենա այս պարագայում, այս դեպքում այսպիսի հույզ արտաբերել, բայց անկախ մեր կանգից, որտեղ հույզերը չեն ենթարկվում գիտակցությանը։ Ուրեմն հույզերն են փոխվում, վարքն է փոխվում, իմացական գործընթացներն են փոխվում, ֆիզիոլոգիական ռեակցիաներ են, և ամենավերջինը, որը կարող է տրավմայի հետևանքով իր վրա կրել ազդեցություն, դա մեր հոգևոր աշխարհն է։ Հոգևոր չի նշանակում զուտ կրոնական։ Հոգևորի մեջ մտնում է մեր վերաբերմունքը արվեստին, հոգևորի մեջ մտնում է մեր հաղորդակցման կարողությունները, հմտությունները, հոգևորի մեջ մտնում է մենք մեր համոզմունքների դաշտը, ընդհանրապես ինչպիսի համոզմունքներով ենք մենք շարունակում կյանքը։ Ինչպես է տրավման ազդում առողջ հարաբերությունների ձևավորման ու պահպանման անձի կարողության վրա, որոնք են կարմիր դրոշակները։ Կարմիր դրոշակները, կարող ենք այդպես ասել, առաջին հերթին դա դյուրագրգռությունն է, երկրորդը, որ ժամանակ առ ժամանակ ինքը իրականությունից կտրվում, մենք դրան անվանում ենք դերեալիզացիա, որ ոնց մարդը դուրս է մնում իրականությունից, անթադ ինքն իր մտքերի հետ է, երբ որ տրավմատիկ ապրումներ շարունակում են, ավելի վտանգավոր է, երբ որ մարդը այնպես է զգում, կարծես տրավման հենց նոր պատահեց, նոր է պատահել, ոչ թե պատահել է, ասենք, տարիներ առաջ կամ ամիսներ առաջ։ Մեր հետազոտությունը, որը իրականացրել էին հետպատերազմյան շրջանում, Լեռնային Հայաստան հոգեբանական վերականգնողական կենտրոնում, պաշտպանության նախարարության կողմից էր ստեղծված, այդտեղ մենք տեսանք, որ երկու հիմնական խնդիր է առաջանում տրավմա ապրած մեր երիտասարդ զինծառայողների մոտ։ Մեկը դա կպչուն հիշողություններն են, որոնք հանգիստ չեն թողնում մարդուն, անընդհատ հետապնդում են, և երկրորդը դա քնելու դժվարությունները, ամենա եթե վերցնենք ամենահաճախ հանդիպող սիմպտոմներն են։ Եվ բացի ֆիզիոլոգիական ռեակցիաներից մարդը նաև կարող է խուսափել տրավման հիշեցնող որոշակի իրավիճակներից կամ մարդկանցից կամ տեղերից, վայրերից։ Օրինակ, ասենք, կար մի հոգի, ես աշխատում եմ, ինքը զինվորական հագուստ չէր ուզում տեսնի, ընդհանրապես որ տեսնում էր իր մոտ շփոթմունք էր առաջանում էր հաճախասրտություն, շնչառությունը բարդանում էր, և այդպես խուճապային գրոհներ էին լինում։ Կարող են տրավման հիշեցնող լինի այն տեղը, որտեղ պատահել է տրավմատիկ իրավիճակը, կարող են մարդիկ լինեն, որոնցից ինքը խուսափի։ Մյուս ինդիկատորը, որը կարող է կարևոր լինել մեր ունկնդիրների համար, դա մեկուսացման ձգտումն է։ տրավմատիկ ապրումներ ունեցող մարդիկ աստիճանաբար հրաժվում են իրենց շփումներից, իրենց հաղորդակցումը մի տեսակ կարծես աստիճանաբար զրոյի է վերածվում։ Վտանգավոր է համարվում այն դեպքում, երբ որ տրավմա ապրած մարդիկ սկսում են մտածել կյանքի իմաստի շուրջը, այսինքն նրանց մոտ առաջանում է որոշակի սուիցիդալ մտքեր, պարտադիր չի, որ այդ անպայման սուիցիդալ միտքը դիտվի որպես գործողության միջ, չի որ հանգեցնում է, բայց արդեն իսկ մտքի գոյությունը դա դիտվում է որպես ռիսկային գործոն տրավմայի գնահատականի մեջ։ Ձեր նկարագրած գրեթե ամեն ինչ շատ տիպիկ նաև վերաբերելի է դեպրեսիային։ Տրավման հանգեցնում է դեպրեսիային, նույնական են երևույթները։ Ընդհանրապես տրավմայի դեպքում կարող են լինել այսպես կոչված կոմորբիդ կամ համատեղ այդպես ուրիշ ախտորոշումներ, հետ տրավմային ստրեսային խանգարումը կարող են ընթանալ և դեպրեսիայով, և կպչուն մտքերով, և տագնապային բազմաթիվ բնույթի խանգարումներով, բայց տրավմատիկ ապրումների առանձնահատկությունը կայանում է նրանում, որ դեպրեսիայի դեպքում միշտ չի, որ առաջնային տեղ ունի տրավմատիկ հիշողությունը, իսկ այդ տրավմայի ստրեսային խանգարման ժամանակ կարևորագույն թեմա է տրավմատիկ հիշողությունը, և մարդը, ինչպես ասեցի քիչ առաջ, այնպես է զգում, կարծես հիմա է տեղի ունենում տրավման, ոչ թե պատահել է ժամանակ անց։ Մասնագիտական ինչ առանձնահատկություններ կան, որոնք հոգեբանները պետք է նկատի առնեն տրավմա ունեցող անձի այդ աշխատանքի ընթացքում։ Գիտեք, նախ պետք է հաշվի առնել, թե արդյոք մարդը պատրաստ է
աշխատելու իր տրավմայի հետ։ Երբեմն մենք ունենք տրավմատիկ ապրումներ եւ հիշողություններ, որոնց ընդհանրապես չենք ուզում ձեռք տալ։ Մի տեսակ կարծես թակում ենք մեզ դիմաց մարդկանց հոգեկան աշխարհի դռները, եթե իրանք պատրաստ են, կամ պատուհաններ, եթե պատրաստ են մի քիչ հնարավորություն տալու, մենք նոր թափանցում ենք ներս, շատ վտանգավոր է։ Մարդուն չեն կարող, եթե ինքը պատրաստ չէ սկսել հարցեր տալ ապրած տրավմայի մասին, դա կարող է երկրկնակի տրավմայի ենթարկել իրեն։ Մի կարևոր առանձնահատկությունը մեր մասնագիտական հանրության համար դա է։ Մյուս այն է, որ աշխատանքի ընթացքում տրավմատիկ ապրումների հետ աշխատելու ընթացքում տարբեր մեթոդներ կան, եւ ամեն մասնագետ ինքն է ընտրում, թե ինչ մեթոդով կամ ինչի մեջ է ինքը ավելի ընդունակ այդ ճանապարհով աշխատելու։ Ես կարծում եմ, որ խորհուրդ կտայի կամ ուսանողների հետ վերջերս շփում էինք հոգեբուժության կլինարտիատրներ, ես նույն բանն եմ ասում, որ ճիշտ կլինի, որ հարմարացնեք ձեր մեթոդը ձեր պացիենտին, իսկ դրա համար մի քանի բան է պետք, որ նախապես բացատրել, թե ինչ ճանապարհով եք դուք ուզում գնալ, ոչ թե իրան ասեք, ես մասնագետն եմ, արի հիմա այս ճանապարհով ենք գնալու, այլ նախապատրաստել, նոր հետո անցնել միջամտության։ Երբեմն ճանապարհը պետք անցնել հստակեցնելու համար տրավմայի ծառության աստիճանը։ Ժամանակ առ ժամանակ տրավմայի հետ աշխատելու ընթացքում մենք նաև դիմում ենք հոգեթերապևտի դեղորայքային միջամտության, այսինքն երկու մոտեցումը միասին, կոմբինացված մոտեցումը շատ ավելի արդյունավետ է, քան թե միայն հոգեբանի աշխատանքը։ Կան դեպքեր, որ միայն հոգեբանական աշխատանքով տրավմային ապրումների հետ մենք հաջողություն չենք կարող ունենալ։ Իսկ փորձը ձեր ինչ է հուշում, որ մեթոդներն են ավելի արդյունավետ, օրինակ արտ թերապիայի կիրառվում, կամ չգիտեմ թերապևտիկ ինչ այլ։ Կան դեպքեր, որ ես կիրառում եմ այդպես կոչվում է EMDR, աչքերի այդ ակնաբիջի շարժման հատուկ մեթոդ կա, որը շատ օգտակար է տրավմաների հետ աշխատանքի ընթացքում։ Կան դեպքեր, որ ավելի իմացական վարքային թերապիան է աշխատում, իսկ երբ որ մենք տրավմայի հետ որոշակի ժամանակ աշխատել ավարտել ենք, ավելի արդյունավետ են խմբային աշխատանքի մոդելները։ Մեր համար դժվար է խմբային աշխատանք սկսելը, որպես կանոն, երբ որ հայտարարում ես խմբի մասին, մարդիկ խուսափում են, բայց բավական է խումբը ձևավորվի, շատ ավելի արդյունավետ է։ Մենք հիմա աշխատում ենք Լորվա մարզում եւ Երևանում, նախկինում գերեվարված անձանց հետ, եւ հավատացնում եմ ձեզ, որ առաջի հանդիպման ընդհանրապես հաջողություն չես ունենում, բայց աստիճանաբար խումբը վերածվում, արդեն իսկական խմբային դինամիկա կա եւ շատ մեծ հաջողություն է։ Զովածների կանանց հետ էինք աշխատում եւ զովածների մայրերի հետ, նույնպես առաջին հանդիպումները շատ այդպես ապակազմակերպված են, մի մասը հույզեր ունի, մի մասը թողում կեսից դեքում է սրահ, բայց աստիճանաբար աշխատելով դա ավելի արդյունավետ է։ Դրանք կոչվում են ինքնաօգնության խմբեր, երբ որ մեկը մյուսին կարողանում են աջակցել, եւ մայրը տեսնում է, որ ինքը միակը չէ, ուրիշ մայրեր էլ կան, եւ նմանատիպ երազներ են տեսնում, նմանատիպ ապրումներ։ Ինչ անելիքներ ունեն ընտանիքի անդամներն ու շրջապատողները, թեև արդեն ձեր խոսքի սկզբում նշեցիք, որ նրանք հիմնական ենթերակատարներն են, որոնք պետք է նկատեն անձի մոտ տրավմատիկ երևույթները եւ տրավմայի թողած ազդեցությունը եւ հուշեն մասնագետի դիմելու անհրաժեշտությունը, այնուամենայնիվ ինչին լինեն ուշադիր, որ ազդակները երբեք չանտեսեն, նաեւ ինչի վրա երբեք չսևեռվեն։ Շատ աջակցող ընտանիքներ կան, այդպես կոչվում են ֆունկցիոնալ եւ ոչ ֆունկցիոնալ ընտանիքներ։ Ֆունկցիոնալը այն ընտանիքն է, որտեղ յուրաքանչյուր անդամ տեղյակ է մյուս անդամի խնդիրներից, համատեղ քննարկումներ են լինում, համատեղ ճաշում են, լուծումներ են փնտրում։ Ոչ ֆունկցիոնալ ընտանիքը դա առանձին կղզիների ամբողջությունը, ուղղակի հավաքվել են նույն տան մեջ, եւ ոչ ոք տեղյակ չի մյուսները ինչ խնդիրներ ունեն։ Եթե մենք գործ ունենք ֆունկցիոնալ ընտանիքի հետ, այդ դեպքում ընտանիքին կարելի է ներգրավել, որպեսզի հաջողություն ունենա ձեր մեթոդը։ Իսկ եթե մենք գործ ունենք այնպիսի ընտանիքի հետ, որտեղ կան կոնֆլիկտներ, ընտանիքը մասերի է բաժանված, մի մասը մամային են պաշտպանում, մի մասը ֆինանսական հարցեր կան, պապիկը ինչ որ կտակա թողել, որը չեն կարողան հայկական ժողովրդական տես լիքը հարցեր կան, այդ պարագային իհարկե ընտանիքի վրա երբեք չես կարող հույս դնել։ Ես կուզենայի մեր սիրելի ընտանիքի անդամներին մի անգամ եւս հորդորել, եթե նկատում եք վարքի փոփոխություն, եթե նկատում եք հույզերի
կամ չափից ավելի արտահայտվածություն կամ ընդհակառակը հուզական բթություն, մենք ասում ենք, դա նշանակում է, որ հույզերը չի ուզում կամ չի կարողանում արտահայտել։ Եթե նկատում եք, որ քնի դժվարություններ ունի ձեր ընտանիքի անդամներից մեկը, եթե նա հայտարարություններ է անում, որոնք պետք է մտածեք ինչի համար է, օրինակ ասենք, ես աշխատում եմ մի զինծառայողի հետ, որ իր մամային ասել էր, որ մի քանի օրից ամեն ինչի կարիք էլ չի լինի, դուք էլ իմ վրա չեք խոսի, եւ մայրը հասկացել, որ ինքը ունի այդպես պլան, ինքնասպանություն գործելու պլան, եւ շատ ժամանակին կարողացան օգնել, եւ իսկապես ինքը չէր անելու այդ գործողությունը, բայց ինքը մտքով անցնում էր որպես լուծումներից մեկը, ինչու ոչ։ Տրավման, ցավոք սրտի կյանքի անբաժանելի մասն է, եւ մեզանից յուրաքանչյուրը չի կարող խուսափել տրավման կյանքի մի մասն է, այնպես ինչպես որ հաճույքը կամ հաջողությունները։ Ասում են, առաջին տրավման է լույս աշխարհ գալն է, այո, մայրիկի հարազատ միջավայրից, հա, երկու կողմանի տրավման է, որտեղ մաման ուժեղ ցավեր է ստանում, իսկ երեխան էլ չի ուզում այդ միջավայրից, որը ամենաիդեալական միջավայրից հայտնվել մի աշխարհում, որտեղ իրան պետք է դաստիարակեն, ծեծեն, ճղայնացնեն, եւ սպասում են նրան բաժանումներ, հանդիպումներ, եւ վերջիվերջո կա տրավման ներս տանելու գաղափար։ Մենք պետք է հիշենք, որ ներս տանելով մենք ավելի խանգարում ենք մեզ, ավելի կարող ենք մտածել ինչպես դուրս բերել տրավման, եւ եթե վատ ձևով ենք դուրս բերում, ագրեսիայի ձևով, ալկոհոլը չարաշահելու, թմրանյութերը օգտագործելու եւ այլ անցանկալի ձևերով ենք դուրս բերում, ինքը եւ իրենց եւ հասարակությանը վնաս է, բայց կարող ենք ընտրել լավ ճանապարհներ, դա արվեստն է, դա ապագայի տեսլական ունենալն է, դա նոր կյանքի ճանապարհ ստեղծել, կյանքի նոր էջ բացելը տրավմայից հետո։ Տրավման մի տեսակ կարծես փորձաշրջան է կամ շրջադարձային կյանքի իրավիճակ է, երբ որ մենք պետք է անցյալի ինչ որ մտածել ենք, այլևս չկա, պատկերացեք, փլուզվում է ինչպես երկրաշարժի ժամանակ, եւ նորը դեռ չկա։ Այս մեջտեղի հատվածում է, որ մարդը ապրումներ ունեմ, դժվարություններ ունի, քունն է խանգարվում եւ բազմաթիվ ֆիզիոլոգիական հետևանքներ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար։